Նորից Դավիթն ամեն անգամ ինչ որ մեկի արյան հետքերը վրան, ինչ որ մեկի ընդհատված կյանքը խղճի վրա ծանրացած կվերադառնա տուն։ Բայց Դավոն քո համար ով իմ կողքից գնում է, էլ հետ չի կարա վերադառնա։ Ով խնդրում եմ թող խոսամ, ես խոստանում եմ։ Դու ուզում ես խոստանաս, ես չեմ ուզում խոստանաս մի բան, որը չես կարողանալու անել։ Ես կործվեցի տալիս, ժամանակն է